Այս տարվա ցրտաշունչ ու ձյունարատ ծմերը դեռևս շարունակվում է Ջավախքում։ Ձյան առատությունը, ինչպես բոլորին է հայտնի, դժվարացնում է երթևեկությունը թե բոլոր տեսակ տրանսպորտային միջոցների և թե հետիոտների համար։ Մեր քաղաքում այս տարի երթևեկությունը դարձել է խիստ դժվարանցանելի, մեքենաների հաճախակի խցանումներով։ Այս հիմնախնդրի գլխավոր պատճառներից մեկը փողոցներում չմակրված ձյան հետևանքն է։ Մի քանի սանտիմետրերի հասնող մերկասառույցի հաստությունը արևի թույլ ճառագայթները դեռ չեն կարող հալեցնել, իսկ քաղաքի սանմակրման ծառայության աշխատակիցները, չունենալով համապատասխան տեխնիկա և միջոցներ, չեն կարող կանոնավոր, ինչպես հարկն է, ձյունմակրման աշխատանքներ կատարել։ Առավել վատ իրավիճակ է տիրում քաղաքի Նալբանդյան փողոցի, Շուգայի և Տոնավաճառի միջև ընկած հատվածում, այնուամենայնիվ, չնայած արդեն նշված բարդություններին, Համակրման ծառայության աշխատակիցները կատարում են փողոցներում աղալցման աշխատանքներ, որը գոնե առնվազն կնպաստի սառույցի թուլանալուն, որպեսզի երբ համապատասխան տեխնիկայով կատարվեն փողոցների մակրման աշխատանքներ, կհաղթահարվի երթևեկությանը խոչընդոտող երևույթը։ Երևի արդեն տեղի եք տեսել, որտեղ հարմար չէ տեխնիկայով աշխատելը, ցերկով կաշխատին բանվորները, որտեղ հարմար է տեխնիկաները կմտնին։ Կրեդերը արդեն կանեվիգը մեր մոտ է, կրեդերով արդեն աշխատանքները սկսել ենք, այսօր նորից է եկել վարորդը, նորից պետք է լինի սառույցներ կճարտեն։ Տեսնենք, եթե ինչ կանոր կստացվի, համենայն դեպս մենք պատրաստ էինք ծյունը, առավոտ շուտ ժամը 6-ից սկսել ենք մաքրելը, ճիշտ է, շատ քիչ էր, բայց համենայն դեպս աշխատող ենք, աշխատել ենք, բայց պրոբլեմները կան, պրոբլեմ կա տեխնիկայի մասին է խոսքը, շատ մեծ պրոբլեմ է, շայժա քաղաքի համար մենք չունենք ոչ մի տեխնիկա, սրանք ոնց ասած ժամանակավոր չէ, պրոստը տեխնիկա են, սրանք մաքրող չեն, հատուկ մեքենաներ կան մաքրող, հատուկ մեքենաներ կան բարձող, հատուկ մեքենաներ կան քանդող, մենք դրանցից ոչ մեկի չունենք։ Իսկ քանի հոգի են բանվորները, որ ձեր կաշխատանքին։ Այսօր կաշխատին 3 հոգով կաշխատին, քանի որ մնացած է ժամանակը, որ արձակուրդ է գնացել, մինչև կարոն է բացվելու, սա մեր վայս աշխատանքներից ու մաքրով 3-ը ես գիտեմ, որ բավարար է, քանի որ մենք այդ ֆինանսավորումը ու մաքրելու շատ քիչ է մեր, ընդհանուր է կազմ է 3000 լարի, դե գիտեք ես տարվա ես ծամերությունն էլ շատ էր, դա հաշվի չէր առած, ես հույսով եմ մյուս տարվա տենդերին արդեն հաշվի կառնեն ու կարեն նորմալ են փողը, որը որ Հավարարեգը մինչև 3-4 ամիսը մենք պահենք 5-6 բանվոր, ոչ թե 3 բանվոր։ Սա է, ստեղ ոչ թե ինչ-որ սխալ բաներ կա, այլ տեխնիկական մոմենտներ են եղել, էլի, չիմանալով, օրձունը իսկան շատ կուկա։ Սա էր պատճառը։ Իսկ քաղաքի որ փողոցները հիմնականում ապրման աշխատանքը։ 11 փողոց է։ 11 փողոցը ծուն է գալում ես, ամեն անգամ մաքրավիգը, 11 փողոցը աղել ացվիգը։ Սա է տենդերով նախատեսած, թե մի անգամ մենք փորձեցինք մնել կրեդերով քշել, փորձեցինք վերայի մասը մի քիչ եմ հանեցինք սառույցը, մնացածը մնաց, աղլացինք, որպեսի նստիր, չեղավ, քանի որ դրանից հետո ծուն եկավ, մարդիկ իրանց խանութների դեմ մաքրելով նորից լացին ճանապարհի հատվածին հենց մեջտեղը, նորից սար դարձավ, նորից նույն վիճակն է, նորից այդ անանցելի ճանապարհն է, շատ սարսափելի վիճակը։ Նալբանդյան փողոցը ես 200 մետր հատվածը չեմ գնա մաքրի, շատ տվածը ես տենդերով ունի մաքրելու, բայց ես չեմ գնա մաքրի, սա ես չգիտեմ ոնց ինչ որոշում պետք լինի, որ մենք այդ մարդկանց կարողանանք հետ քաշել ճանապարից, այդ կողքերն որ շարել են ամեն ինչը, մենակ մի փոքր մեքենայի ճանապարհ է թողած, որպեսզի գրեդերը ազատ աշխատի, եթե գրեդերը աշխատավ, այդտեղ ուտեղցում չլինի, ճանապարհն էլ ուղիղ կլինի ու մաքուր կլինի։ Մեր քաղաքում հուշարձանների մոտ և ընդհանրապես ամենուր անփութորեն թափթփված է կենցաղային աղբի մնացորդներ։ Մարդկանց մի որոշ տոկոսի մոտ շրջակա միջավայրն ապականելը դարձել է սովորույթ և ձևավորված բնավորություն, որը կախված չէ ոչ սեռից, ոչ էլ մարդու տարիքից, այլ անհատի ընդհանուր դաստիարակությունից։ Շուտով քաղաքում տեղադրվելու են տեսախցիկներ, կարկազանց բնակիչների տուգանքը լինելու է բավականին մեծ գումար։ Քաղաքի մաքրությանը հետևելը ոչ միայն սանմակրման ծառայության աշխատողներին է վերաբերվում, այլև յուրաքանչյուր ախալքալակցու։ Մենք աշխատող ենք Պարքև Ալբերտովիչը, հա,
мези задание это ве, задание нише, мир рудик мишка мне, а, что макринки, а вас глядя смейк, а, деки меня харкели жгутинг, шатка хантри, бас бутилка, мутка, ток читапен или повоснира, то кичо миспает у макрутун, а это кану бан. Хами конкрет кагак кентроне не кускусе, эду дел. Ха, кентроне, ха, сак, что повоснира, не, сак. Համին ավդի այսի ձնրի գմաքրենք, պուզը գջարդենք, ավազ գպերենք, բուտքի կամ ուտքը սա կենտրունը, սա մինչև ինդում, վերը, հա, մինչև ենսելին զապրավկան, հա, նու դեկ է եգմ, հավակենք, մաքրենք, էր մաշինարը գլեսնեք ու իսպայտում, մախրութում պայել, այդ կանը մա։